Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ 1 թոք շոուին։ Արժանանում է շոուներ։ Շնորհակալություն, սիրելի կենդանիներ։ Ով կուզի մեծ-մեծ կփրտի։ Կատու մորթի, շուն մորթի։ Ֆարշով կսարքեն առանձին։ Դու շոնկա, գավյազին։ Վառումից բաժանվել է Ագուտինը։ Էցե Պուտինը, էցե Պուտինը։ Թոմաս Վեդը պարազիլ։ Գարիկ Սարկիսյան քրակադիլ։ Սաստսել են բզբզալ։ Պաստոր ջրում դու գործա։ Աշխարհին հուզող միակ լուրը։ Որ հասնում են Լուկաշենկո լուրը։ Հայերի համար գժվում է Մաշարած Պուտինը։ Էցե Պուտինը, էցե Պուտինը։ Ձիրո գեղեցիկ երկը Երևանից նվիրում են ՔՅԱՉԱԼ-ի։ ՔՅԱՉԱԼ-ը սպիտ ու ճաբես, իմանն է մաչի գաբես, ախուր գնաց ու գնաց, ՔՅԱՉԱԼ-ը թողեր ծերացա։ Կայա օսին լագիրախ։ Էցի բյատի դակազանի։ Like, Ich bin da, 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 ich bin da,